Ողջույն, Armenia TV-ն եք դիտում, աշխարհի համերով ծրագիրն է այս պահին եթերում, ես Վարդան Սարգսյանն եմ, ով շատ է սիրում ճանապարհորդել։ Այսօր բացահայտելու ենք այս երկրի համերը, լինելու է շատ հետաքրքիր, խորհուրդ եմ տա փոխել ալիքը, մնացեք ինձ հետ եւ հաճելի դիտում։ Այս ծրագրում Դանի ցեղախմբի հետ օրս շարունակվելու է։ Մամա, ուրախ ես որ մնալու եմ ձեր գյուղում, թե չէ։ Ես ոչ միայն մնալու եմ, այլև գիշերելու եմ այստեղ, նրանց հետ եւ նրանց խրճիթներում։ Հուսամ առավոտյան կարթնանամ ամբողջական, ինչպես որ քնել եմ։ Սա կարող եմ խնդրել մնա ինձ մոտ։ Սա, որ գիշերը հանգարց մեկը գա ու Վաու։ Իսկ հետո էլ գալու եմ Ջակարտա եւ վայելելու եմ տեղի ամենահայտնի ռեստորաններից մեկի ամենահամեղ ճաշատեսակը։ Բնականաբար ոչ միայն համտեսելու եմ, այլև խոհարարի հետ միասին պատրաստելու եւ ձեզ էլ փոխանցելու եմ բոլոր գաղտնիքները։ Վաու։ Օ, սա ինձ։ Այո, սա քեզ։ Ահա, սազում, ահա, գնացինք։ Հա, մամա, ուրախ ես, որ մնալու եմ ձեր գյուղում, թե չէ։ Ուրախ ես, թե չէ։ Մամա, դե ասա լավ է, չէ, որ եկել է մեր մոտ մնալու համար։ Հուսով եմ ուրախ է մաման, ուրախ է, չէ մաման, մամամ։ Գնացինք, ես տեղավորվեմ, հետ եմ գալու, տեղ չգնաք։ Վաու, շատ հետաքրքիր է իդեպ, ես վստահ եմ շատերը կցանկանային իմ փոխարեն հայտնվել այստեղ, միգուցե ձեզ այն շատերը իմաստեն, ոչ ես չէի ցանկանա, ես կվախենայի, բայց վախենալու ոչինչ չկա, իսկապես բարի մարդիկ են, իհարկե պետք է շատ զգուշ լինել, բայց շատ հետաքրքիր է, ես ուղղակի խելագարվում եմ նման վայրերի համար եւ շատ սիրում եմ հայտնվել հենց այսպիսի վայրերում։ Տեսնեմ, որ տունն է ինձ հասնում այսօր։ Այստեղ ես մնալու։ Ահա, ահա եւ տունը, որտեղ ես գիշերելու եմ այսօր, կքնեմ մի քանի ժամ, ոչ շատ, որպեսզի շարունակեմ վայելել այս վայրը եւ շարունակեմ շփումս այս մարդկանց հետ։ Շնորհակալ եմ շատ։ Thank you։ Վահ։ Սա կարող եմ խնդրել մնա ինձ մոտ։ Սա, որ գիշերը հանգարց մեկը գա ու Շատ լավ, շնորհակալ եմ, ես հիմա տեղավորվեմ այստեղ մի փոքր հանգստանամ, որից հետո արդեն մութ ընկնելուց հետո վերադառնամ այնտեղ, չէ որ մենք համեղ ընթրիք ենք այսօր պատրաստելու, ուտելու ենք միասին։ Վահ։ Այո, մի քիչ հանգստացիր։ Շատ լավ։ Սիրելի հեռուստադիտողներ, ես Դանի ժողովրդի գյուղում եմ։ Այսօր պատրաստում են ինչ-որ մի բան, որպեսզի ես այստեղ ուտեմ։ Իհարկե ոչ մի օրիգինալ ճաշատեսակ մենք այսօր չենք պատրաստելու, որտեղ այդ հնարավորությունն էլ չկա, եւ հետո կարծում եմ իրենց ճաշատեսակների ցուցակում էլ ոչ մի հետաքրքիր բան չկա, որպեսզի ես նկար անեմ եւ համտեսեմ այստեղ։ Ուստի երբ հարցրեցի ինչ ենք այսօր ուտելու, ուղղակի տապակած բանջարեղեն, տապակած կարտոֆիլ եւ տապակած երշիկ։ Ահա եւ երշիկը, որը արդեն տապակել ենք, չնայած որ երշիկ ասելիս ես այլ երշիկ եմ պատկերացնում, այստեղ այն նախ այլ գույն ունի, չգիտեմ ինչ միս է անկեղծ որ լինեմ, եւ այլ ձև է կտրտված, բայց տապակել են ամեն դեպքում, որպեսզի ես այսօր այստեղ սովից ուղղակի չմահանամ։ Հիմա տապակվում է կարտոֆիլը, բայց ես գիտեմ, որ այստեղի կարտոֆիլը տարբերվում է մեր իմացած կարտոֆիլից, չէ՞, ասեք, սա ինչ կարտոֆիլ է։ Այո, այստեղի կարտոֆիլը առհասարակ բոլոր կարտոֆիլներից է տարբերվում։ Այն մի քիչ ավելի քաղցրահամ է։ Հաճախ են ասում այդ մասին։ Չգիտեմ, մենք մերն ենք սիրում։ Զբոսաշրջիկները միշտ ասում են, որ մեր կարտոֆիլը քաղցր է։ Տուր օգնեմ ես քեզ, որ մի գործողություն էլ
ես անեմ։ Կարտոֆիլը արագ է պատրաստվում, կրակը բավական ուժեղ է։ Աղ արել ես, ասեցիր արել ես աղ, արի հիմա ավելացնենք սև պղպեղ կարտոֆիլին, կլինի շատ ավելի համեղ։ Մի քանի րոպեից կարտոֆիլը պատրաստ կլինի, որից անմիջապես հետո մենք սկսելու ենք տապակել արդեն բանջարեղենը։ Այստեղ տեսնում եմ լոբի, գազար, նորից կարտոֆիլ։ Կարծում եմ մոտ կես ժամից այս ամենը պատրաստ կլինի, որովհետև շատ քաղցած եմ եւ կկազմակերպեմ ինձ համար հետաքրքիր մի ընթրիք այստեղ հենց գյուղի կենտրոնում։ Այնպես որ խորհուրդ չեմ տա փոխել ալիքը, սպասեք, լինելու է կարծում եմ եւս հետաքրքիր։ Այ վերջապես պատրաստ է այն ուտելիքը, որը պատրաստեցին այստեղ ինձ համար։ Ինչ է այստեղ։ Սպիտակ բրինձ, բարի ախորժակ։ Բարի ախորժակ։ Բարի ախորժակ։ Ահա, պատրաստեցին սպիտակ բրինձ, տապակած երշիկ եւ բանջարեղեն եւ հետաքրքիր մի միրգ կա այստեղ, որ առաջարկեցին, որպեսզի ես համտեսեմ, ուզում եմ ներկայացնեմ ձեզ այս միրգը։ Իրականում առաջին հայացքից այն նման է տանձի, բայց սա առհասարակ տանձ չէ։ Հիմա ցույց կտամ ձեզ ինչ է ներսում այս մրգի։ Ինչպես է կոչվում այս միրգը։ Մարկզա։ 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 Մարկզա, այո, մարկզա է կոչվում այս միրգը։ Տեսեք ինչ հետաքրքիր է ներսից։ Ահա եւ միրգը, որը տեսքից այն այդքան էլ ախորժելի չի, բայց Համեղ է։ Հանո։ Հանո, Բագուս։ բագուս, Հանո։ փանո, Դու հանո։ համեղա, համեղա, Համեգա։ յա։ Իրոք շատ համեղ միրգ է։ Լավ, սա քեզ, սա ինձ։ Հիմա խմելու ենք իդեպ Արմենիայի կարմիր անապակ գինին, հայկական, որը շատ համեղ է։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել քեզ եւ ողջ գյուղին նման ընդունելության համար։ Շնորհակալություն, որ ինձ այդքան ջերմ դիմավորեցիք եւ դուք եւ բոլոր բնակիչները։ Ես արդեն երբ թե գնամ քնելու, իսկ վաղը առավոտյան կարթնանամ ու մենք միասին մի լավ սուրճ կխմենք։ Շնորհակալ եմ Դանի ժողովրդի համար։ Հա? Վա։ Գնաց։ Good. Դե ինչ սիրելի հեռուստադիտողներ, ես շտապեմ արդեն հանգստանալու, քնելու եւ վաղ առավոտից շարունակեմ ծանոթությունս Պապուա Նոր Գվինեայի հետ։ Բարի լույս, չնայած ում համար բարի, ում համար ոչ այդքան բարի, որովհետև քնել եմ ընդամենը 3 ժամ, մնացած ժամերի ընթացքում պայքարել եմ մոծակների դեմ, անբացատրելի դժվար էր, անվերջ ուզում ես քնես այդ ձայննա, ու այն 3 ժամը, որ քնել եմ, երազում նորից մոծակներ եմ տեսել, բայց դա կապ չունի, կարևոր է արթնացել եմ այս մթնոլորտում, այս գյուղում, հիմա վայելեմ առավոտ այստեղ։ Այստեղ առավոտվա ժամը 7-ն է, գյուղում դեռ բոլորը քնած են, ինձ թվում է միայն ես եմ արթնացել այս պահին։
ինչ էր կատարվում այստեղ երեք երեկոյան ու ինչ է կատարվում հիմա։ Ոչ ոք չկա։ Միայն ես։ Շունը ու մի հատ էլ խոզ։ Քնած եմ, բոլորը քնած։ Դե երկար մնալ այստեղ իհարկե չեմ կարող ցավոք, նույնիսկ կարող է չսպասեմ, երբ կարթնանան տեղի ժողովուրդը, որովհետև շատ վայրեր ունեմ այցելելու, նկարահանելու այստեղ այս ճանապարհորդության ընթացքում, այնպես որ հիմա մի հատ սուրճ, որպեսզի արթնանամ ու արագ նորից ճանապարհ։ My mama told me it's just free publicity. Keep talking that talk and walking that walk, and maybe one day you'll see that girl in the mirror looking back at you is your own worst enemy. So don't blame me for trying. I know deep down you're crying, 'cause misery loves company. That's how it's always been. Don't even think you can fool me with the lies that you're selling. Իդեպ սկզբում երբ ժամանել էի Պապուա Նոր Գվինեա, իհարկե անսովոր էր, որտեվ չկա համացանց, չկա հեռուստատեսություն, հիմնականում չկա նաև հոսանք, բայց մի քանի օր երբ ապրում ես այստեղ, կարծես այդ ամենին սովորում ես եւ նույնիսկ հեռախոսով օգտվել, անverջ մտնել Instagram, Facebook, ով ինչ է գրել, այդքան էլ չի հետաքրքրում, որտեվ այստեղ այլ հետաքրքիր բաներ ես տեսնում, այլ հետաքրքիր փաստերի ես ականատես լինում եւ առհասարակ մոռանում ես մի քանի օրով այն ժամանակակից կյանքը, որին մենք սովոր ենք։ Ամենահետաքրքիր ու ցնցող արկածներս անցկացրեցի ջունգլիներում։ Ու հիմա ժամանակն է, որ Ինդոնեզիան ճիշտ հակառակ դիտանկյունից բացահայտեմ։ Հավատացեք ինձ, Ինդոնեզիան միայն անծայրածիր ջունգլիների ու վայրի ցեղերի բնորանը չէ։ Այն ունի մեգապոլիս, որն այսօր արդեն կարող է ոտք մեկնել ցանկացած մեծ ու զարգացած քաղաքի հետ։ Բարի գալուստ Ինդոնեզիայի ժամանակակից իրականություն։ Ջակարտա քաղաք։ Այն պաշտոնապես քաղաք չի համարվում։ Մի քանի ավանների ու գյուղերի միավորում է, բայց մեր մոլորակի այս հատվածում դա լրիվ բավական է քաղաքի կոչում ու մայրաքաղաքի կարգավիճակ ստանալու համար։ Ի տարբերություն լուրումունջ ջունգլիների, որտեղ ամենաբարձր ձայնը վայրի ցեղերի գոչումներն ու թռչունների ծլվլոցն է, Ջակարտան աղմկոտ է ու չի լռում շաբաթը 7 օր եւ 24 ժամ շարունակ։ Ասիական ցանկացած մեծ քաղաքի պես այստեղ եւս աննկարագրելի ու անտանելի երթևեկություն է։ Սարսափելի շոկ է ու անտանելի խոնավ։ Ամենուրեք մարդիկ են, ձայներ, ճնշող իրարանցում, բայց միևնույն ժամանակ գեղեցիկ երկնաքերեր, ժամանակակից կառույցներ եւ աշխարհի ամենահետաքրքիր ավանդույթները։ Չմոռանանք, որ ի վերջո Ջակարտան ի տարբերություն մեզ հայտնի մեգապոլիսների մեծ կղզու խորհրդավոր գաղտնիքներ ունի թաքցրած։ Եվ այս ամենն էլ համեմված է աշխարհի ամենահետաքրքիր համերով։ Այնպես որ Ջակարտայում չես ձանձրանա ու կգտնես հոգուտ ու քիմքիդ հաճելի ցանկացած զբաղմունք։ Այդ ամենը բացահայտելու ենք այսօր միասին։ Երկար ճանապարհորդելիս հայրենիքս շատ կարոտում եմ, ինչ խոսք։ Սակայն յուրաքանչյուր երկրում ինձ հետ է սիլ խմելու աղբյուրի ջուրը, որն էլ մտովի մի քանի րոպեով ինձ տեղափոխում է դեպի իմ հայրենիք Հայաստան։
Աշխարհի ամերով ծրագրի շրջանակներում ես այս պահին գտնվում եմ Ջակարտա քաղաքում եւ պետք է իհարկե այստեղ կազմակերպել գեղեցիկ համեղ մի ընթրիք, որն էլ ես որոշել եմ այսօր կազմակերպել Aroma Sedap ռեստորանում։ Այն այստեղ շատ պահանջարկ ունեցող ռեստորան է, որտեղ ասում են շատ համեղ եւ օրիգինալ կերպով ձուկ են պատրաստում։ Այդպես է, թե ոչ կճշտեմ հենց հիմա ներսում։ Դե իսկ Ջակարտայում ամեն բան այլ է։ Ի տարբերություն հետամնաց ցեղախմբերով լցված ջունգլիների եւ աղքատ բնակչություն ունեցող քաղաքների, այստեղ ռեստորանները աչքի են ընկնում շքեղությամբ ու նրբաճաշակությամբ։ Ամեն տեղ իրենց երկիրը հիշեցնող դեկորներ են։ Նորաձև, ժամանակակից կահույք ու ջահեր։ Արված է ամեն բան, որ զբոսաշրջիկներն այստեղ լավ զգան իրենց, վայելեն հանգիստ ու հեռանան բացառապես լավ տպավորություններով։ Hello, ողջույն։ Ողջույն, բարի գալուստ Ջակարտա։ Շնորհակալ եմ շատ։ Դե արդեն իսկ։ Վաու, գեղեցիկ մթնոլորտ։ Ողջույն։ Ողջույն։ Համեցեք այս կողմ։ Շնորհակալ եմ շատ։ Վաու։ Կարծում եմ կվայելեք մեր ուտեստներն ու ռեստորանը։ Օ։ Գեղեցիկ ռեստորան։ Մթնոլորտը բավականին լավն է։ Ժամանակակից դիզայն։ Խնդրեմ մենյունը։ Ծանոթացեք ու ասեք, թե ինչ եք ցանկանում համտեսել։ Շատ լսել եմ ձեր ռեստորանի մասին, գիտեմ, որ այստեղ համեղ շատ ճաշատեսակներ կան։ Նախ կասեք, այստեղ ինչ խոհանոց է։ Այո, ճիշտ եք։ Այստեղ ինդոնեզական ավանդական խոհանոցի բոլոր ուտեստներն ունենք ներկայացված։ Սա օրինակ մեր ամենահայտնի ուտեստն է։ Քուդու։ Քուլու ձուկ։ Տեսեք ինչ հետաքրքիր է։ Ձուկ է, իսկ ձկան մեջ, չգիտեմ ինչ է։ Ինչ է սա ձկան մեջ, կասեք։ Լցոնած ձուկ է։ Լցոնը հենց նույն ձկան միսն է։ Շատ համեղ է։ Աու։ Շատ լավ, երևի թե ես հենց այս ձուկն էլ այստեղ կհամտեսեմ, իսկ մի խնդրանք, քանի որ ամեն դեպքում այս ծրագիրը հազարավոր հեռուստադիտողներ են նայում այս բան հեռուստատեսությամբ, հետո YouTube-ում, կասեք, կարող եմ ես ներս գնալ խոհանոց եւ նկար անել ինչպես եք դուք այս ձուկը պատրաստում։ Հա իհարկե կարող եք գալ։ Համեցեք ուղեկցեմ։ Վաու, հրաշալի է, դե գնացինք դեպի խոհանոց։ Դե ինձ սիրելի հեռուստադիտողներ, ես վերջապես խոհանոցում եմ։ Իմ կողքին է կանգնած, hello։ Ողջույն։ Խոհարարը, what is your name? Ես Հենրին եմ։ Henry։ Մենք Հենրիկ անուն ունենք Հայաստանում, գիտեք, Հենրիկ։ Շատ ուրախ եմ։ My name is Վարդան։ Այսօր արդեն հասկացա ինչ ենք պատրաստելու ձուկ։ Խնդրում եմ տեսեք գլխավոր բաղադրիչը այս ճաշատեսակի։ Ինչպես է անունը ձկան։ Կուլու ենք ասում։ Կուլու, ահա եւ ձուկը այն իդեպ արդեն մաքրած վիճակում է, ուշադրություն դարձրեք։ Ահա։ Ինչ է լինելու հետո, իհարկե չգիտեմ։ Խնդրում եմ ասացեք ինձ բացի ձկից ինչ է այս բան դրված մեր առջև։ Դե տես, սա այն նույն ձկան փապկամիսն է, որը արդեն մի փոքր խաշել ենք ու մասնատել։ Սա աղացած սխտոր է, որին խառնել ենք նաև շալոտ սոխ ու կծու պղպեղ։ Առհասարակ կծու շատ ենք սիրում։ Սա ալյուր է, որով շաղախելու ենք ձուկը։ Բացի դա նաև պատրաստում ենք ահա այսպիսի խառնուրդ։ Ինչով էլ պատելու ենք ձուկը, ընթացքում կհասկանաս ինչի մասին է խոսքը։ Իսկ այս կողմում արդեն բանջարեղենն է։ Ինչպես տեսնում ես, այստեղ մի քանի գույն պղպեղ ենք օգտագործել՝ կծու եւ ոչ միայն կծու։ Կա նաև հազար, կանաչեղեն, սոխ ու սխտոր։ Պատրաստման ընթացքում ավելի լավ կպատկերացնես, թե ինչ ենք անում եւ ինչու։ Ահա։ Եվ իհարկե Royal Armenia-ի սև աղացած որակյալ պղպեղն ենք օգտագործելու, որը վստահեցնում եմ ձեզ այս ձկան համը կկրկնապատկի, այն ավելի համեղ է լինելու այսօր։ Լավ, կարող ենք սկսել արդեն պատրաստել, ինչ ենք անում նախ եւ առաջ։ Դե սկսեցինք։ Ահա, վերցնում ենք իհարկե ձուկը։ Նախ ցողում ենք ալյուրի խառնուրդով, ջրիկ խմորով։ Իդեպ սա ինչի համար է արվում։ Հիմա կտեսնես, թե ինչու ենք դա անում, բայց հետո էլ վրայից լցնում ենք չոր ալյուր, որ ֆիքսենք արդյունքը ու ջրիկ խմորը չծորա։ Արդեն իհարկե ալյուրով ենք պատմում ձուկը։
եւս տեղադրենք այստեղ։ Տես, այն եւս շաղախում ենք խմորով, որը պետք է բլիթի խմորի պես ջրիկ լինի։ Մի լավ խառնում ենք։ Անում ենք այնպես, որ բոլոր կտորները խմորով պատվեն։ Հիմա թաթախենք ալյուրի մեջ, կտոր առ կտոր։ Տես, հերթով անում ենք։ Ասեք, ձկան պատրաստման այս եղանակը հենց ձեր ռեստորանում է ստեղծվել, այսինքն միտքը ձերն է եղել, թե շատ եւ շատ այլ ռեստորաններում եւս հնարավոր է այս ձուկը հենց այս կերպ ուտել։ Չէ, իհարկե ինդոնեզական խոհանոցում ձկով պատրաստվող շատ ուտեստներ կան, ու ամեն ռեստորանն իր տարբերակով է պատրաստում, բայց ես վստահեցնում եմ ձեզ, որ հենց այս ձկից չեք գտնի ուրիշ ոչ մի ռեստորանում։ Դրա համար էլ այդքան շատ հաճախորդներ ունեք երեկոյան, այստեղ տեղ ուղակի գտնել հնարավոր չի։ Ինչ ենք անում հետո։ Հիմա արդեն ալյուրից անում ենք ձկան բոլոր կտորները։ Հիմա ես համի մասին չեմ խոսի, դու ինքդ շուտով կհամոզվես։ Ահա եւ վերջ։ Սա այլևս մեզ հարկավոր չէ։ Սա դնենք մի կողմ։ Ահա։ Ինչ ենք անում հետո։ Հիմա տապակելու ենք ձկան պատյանը։ Այն տապակելու համար մեզ շատ խորը թավա ու մեծ քանակությամբ բուսայուղ է պետք, որովհետև չիփսեր պատրաստելու տարբերակով ենք տապակելու։ Մոտ քանի րոպե ենք սպասելու, կասեք։ Թողնենք մի 10 րոպե։ 10 րոպե պետք է սպասել։ Աշխարհի ամերով ծրագրի շրջանակներում ես շատ եւ շատ ճանապարհորդում եմ։ Յուրաքանչյուր շաբաթ հայտնվում եմ որևէ մի երկրում եւ բնականաբար համտեսում այդ երկրի համեղ, սակայն հաճախ նաեւ ոչ այդքան համեղ ու տարօրինակ կերակուրները։ Սակայն մի բան հաստատ է, ուր էլ որ լինեմ, որտեղ էլ որ հայտնվեմ, ինձ հետ է սիլ խմելու աղբյուրի ջուրը։ Հավատացեք, այս ջուրը իր ուրույն տեղ ունի իմ ճամպրուկում, որովհետեւ ջուրը շատ կարեւոր է ինձ համար, ուր էլ որ լինեմ։ Այնպես որ շնորհակալություն սիլին, որ նույնիսկ այստեղ, այս երկրում այն ինձ հետ է։ Դե անցավ 10 րոպեն, ահա։ Դնում ենք ցանցի վրա, որ ավելորդ բուսայուղը քամվի։ Ահա, կարող ենք դնել այս կողմում, որպեսզի հասկանանք ինչ է տեղի ունենալու հետո։ Ահա։ Հրաշալի է, շատ անուշ հոտ ունի արդեն։ Ինչ ենք անում հետո։ Հիմա տապակելու ենք արդեն փապկամիսը, բայց մի քիչ պղպեղ լցրու, լավ։ Պղպեղ։ Իհարկե, հիմա սիրով ավելացնենք Royal Armenia-ի, ահա այսպես, աղացած սև պղպեղը։ Դուք կասեք ինչքան։ Մեզ համեմված միս է անհրաժեշտ։ Բավական է։ Շատ լավ է։ Սա արդեն կարող ենք այսպես փակել։ Նորից լավ խառնենք, արդեն ես նույնպես կարողանում եմ օգնել ձեզ։ Միգուցե ինձ ընդունեք այստեղ աշխատանքի որպես օգնական։ Ինչու ոչ Ջակարտայի կենտրոնում մաքուր ռեստորան, համեղ ճաշատեսակներով ես հանգիստ կարող եմ այստեղ աշխատել։ Հիմա սա էլ տապակենք, նույն բուսայուղի մեջ։ Ահա, եւ վերջ։ Կասեք, մենյուում նշված բոլոր կերակուրներն են այսպես օրիգինալ կերպ պատրաստվում։ Դե իհարկե, մենք մեծ ուշադրությամբ ենք մենյու կազմում։ Մրցակցությունն այնքան մեծ է, որ պետք է ամեն բան անել, որ նախ քո այցելուները չպակասեն եւ համ էլ գոհ ու շնորհակալ հեռանան։ Դե վստահ եմ հաջորդ անգամ երբ լինեմ Ջակարտայում, նորից անպայման կվերադառնամ այս ռեստորան։ Սա եւս պատրաստ է։ Ահա, չվառվենք հանկարծ։ Ահա։ Ես ձեզ կօգնեմ նորից։ Ահա, սա եւս պատրաստ է։ Ես ուզում եմ այս փոքրիկը փորձել, կարելի է։
Համեղ ձուկ, Լավն է, չէ։ շատ համեղ է։ Լավ, քանի դեռ ես այս ամենը չեմ կերել, ինչ ենք անում հետո։ Հիմա պղպեղն ու կանաչին ենք մի թեթև կարմրացնելու։ Դրա համար մեզ պետք է ոչ թե բուսայուղ, այլ սովորական յուղ։ Ես չխանգարեմ կամ այս կողմ։ Ահա այն։ Մի քիչ տաքանում է։ Ավելացնում ենք քերած սխտոր։ Լցնում ենք պղպեղը։ Ընթացքում լավ խառնում ենք։ Դե հիմա էլ ավելացնենք արդեն տապակած ձկան միսը։ Ահա, եւ արդեն Աննկարագրելի համ ու հոտ է տարածվում։ կարող ենք այն լցնել ձկան մեջ։ Միսն ու պղպեղները լցրեցինք։ Չմոռանանք վրան ավելացնել սխտորի ու սոխի քերուկը։ Այո, եկեք ես էլ օգնեմ։ Այսպես։ Այո, հենց այդպես, շատ լավ է։ Մի քիչ էլ տեսք ենք հաղորդում։ Վաու։ Ահա այսքանը։ Դե տեսեք, ձուկը արդեն պատրաստ է նախ, շատ գեղեցիկ է, կհամաձայնեք եւ վստահ եմ լինելու է նաեւ շատ համեղ։ Անխոս, փորձիր ու ասա կարծիքդ։ Գիտեք, քաղցած եմ, այնպես որ ես շտապեմ դեպի սրա։ Շնորհակալ եմ ձեզ։ Thank you։ Շնորհակալ եմ։ Ես եմ շատ շնորհակալ։ Պրոֆեսիոնալ աշխատանքի համար։ Դե հետաքրքրեց սիրելի հեռուստադիտողներ, ուրեմն գտեք այս ձուկը Հայաստանի որևէ շուկաներից մեկում եւ պատրաստեք այն մեզ մոտ մեր երկրում, այսինքն ձեր տանը։ Չնայած որ կարծում եմ այն կարելի է նաեւ փոխարինել այլ մի ձկով, երևի կանայք ավելի լավ գիտեն, քան ես։ Շնորհակալ եմ։ Ես գնամ ներս եւ համտեսեմ։ Thank you so much։ Բարի ախորժակ։ Դե ինչ խոսք, մինչ ձուկը վայելելը հարկավոր է վայելել Արմենիա սպիտակ անապակ գինին։ Ահա, Ահա եւ մեր ազգային քուլու ձուկը։ Խնդրեմ համտեսեք։ Ձեզ բարի ժամանց եւ հաճելի երեկո։ շնորհակալ եմ շատ շնորհակալ եմ, դե իհարկե սիրով հիմա այն կվայելեմ։ Խոհանոցում իհարկե արդեն համտեսել է, շատ համեղ էր, բայց մի քանի րոպե հետո այն դարձավ էլ ավելի համեղ, էլ ավելի փափուկ դարձավ իդեպ։ Շնորհակալություն շատ այս ռեստորանին նման գեղեցիկ համեղ ձուկը պատրաստելու համար եւ իհարկե շնորհակալություն Armenia Wine-ին, քանի որ հենց հիմա վայելում եմ իմ սիրելի Armenia սպիտակ անապակ գինին։ Շատ համեղ էր իդեպ, այս պայն էլ ավելի համեղ էր, նոր կիսվում է հեռուստադիտողների հետ կարծիքովս։ Ես այս պայն ուզում եմ վճարումը կատարել American Express քարտով, կարող եմ։ Այո, իհարկե կարող եք քարտով վճարել։ Okay։ Ահա եւ իմ բոլոր ճամփորդությունների լավագույն ընկերը American Express քարտը։ Սիրելի հեռուստադիտողներ, բոլորին միանշանակ խորհուրդ եմ տալիս վճարումները կատարել միմիայն American Express քարտով։ Վստահում եք ինձ, քանի որ շատ ճանապարհորդում եմ, ուստի ես վատ խորհուրդ տալ ուղղակի չեմ կարող։ Ճանապարհորդեք այս քարտի հետ միասին եւ վճարումները կատարեք միմիայն American Express քարտով։ Վստահեցնում եմ, այս քարտի առավելությունների մասին եթե խոսեմ, այսօր ծրագիրը ուղղակի ժամանակի առումով ինձ չի բավականացնի։ Խնդրեմ հավաքեք փինը։ Համեցեք։ Շնորհակալ եմ շատ, առանց այս քարտի ես ուղղակի ճանապարհորդել չեմ կարող։
Ժամանակը սանցավ ակնթարթի պես, ողջ օրը պտտվեցի այստեղ, Ինդոնեզիայի մայրաքաղաք Ջակարտա քաղաքում, նույնիսկ իմ դեմքից կարող եք հասկանալ ինչքան հոգնած եմ ես, ուստի պետք է հանգստանալ։ Այստեղ իհարկե այս քաղաքում կան շատ եւ շատ շքեղ հյուրանոցներ, բայց քանի որ ես հյուրանոցներում միայն գիշերում եմ, ուստի շատ թանկ վճարել չեմ ցանկանում։ Ասում են այս հյուրանոցը եւ մաքուր է եւ բավական մատչելի։ Հյուրանոցը բավական նոր է։ Hello։ Ողջույն։ Բարի գալուստ։ Լսել եմ ձեր հյուրանոցի մասին, գիտեմ, որ այստեղ բավական հաճելի է կանգ առնելը եւ որ ամենակարևորը շատ թանկ չէ։ Ունեք ազատ համար, թե ոչ։ Այո, իհարկե ունենք ազատ համար։ Ինչ արժե մեկ գիշերել այստեղ։ Մի գիշերվա համար $27, $27, որը իր մեջ ներառում է նաև նախաճաշը։ Շատ լավ։ Ես 2 գիշեր ուզում եմ կանգ առնել այս հյուրանոցում։ Կարող եմ ես վճարումս կատարել American Express քարտով։ Իհարկե կարող եք վճարել քարտով։ Ուրեմն հենց հիմա վճարումն էլ կկատարեմ։ Սա իմ անձնագիրը։ Ահա։ Եվ իհարկե քարտը American Express վճարման համար։ Շնորհակալություն։ Ոյ, վերջապես կարող եմ այսօր հանգստանալ։ Չեմ հավատում։ Այնքան երջանիկ եմ, որ քնելու եմ, որտեղ վաղ առավոտյան ժամը 5-ին հարկավոր կլինի նորից արթնանալ եւ Խնդրեմ, պարոն, մուտքագրեք փինը։ Շնորհակալ եմ։ Thank you։ Ամեն բան պատրաստ է։ Շնորհակալ եմ շատ։ Բայց միևնույն է ես չեմ բողոքում, որովհետև սա իմ կյանքն է, առանց ճանապարհորդության ես ինձ ուղղակի պատկերացնել չեմ կարող։ Համեցեք։ Շնորհակալ եմ շատ։ Մերսի American Express-ի իմ ընկեր բոլոր ճանապարհորդությունների ընթացքում անպայման խորհուրդ եմ տալիս նաև ձեզ դառնալու այս քարտի օգտատեր։ Thank you. Հաճելի երեկո ձեզ։ Thank you. Այսօր այսքանը սիրելի հեռուստադիտողներ, Instagram, Facebook, YouTube, փնտրեք ինձ ամենուր, գրեք ձեր կարծիքները։ Կհանդիպենք Armenia TV-ի եթերում առայժմ։ Հաջորդ ծրագրում ես հայտնվելու եմ աշխարհի ամենահայտնի երանելի վայրում՝ Բալի կղզում։ Կհայտնվեմ մի գյուղում, որտեղ տեղի բնակչուհիներից մեկի հետ կբռնենք ճպուրներ։ Իսկ հետո հենց այդ ճպուրներից կպատրաստենք տեղի ուտեստներից մեկը։